Վերաբերում եմ մերձավոր ազգականներին, շատ ներողություն, ես չգիտեմ, որ դուք քույր ունեք, ձեր քույրը երեխաներն են եւ այլն։ Եթե այս դատական քննության ընթացքում դատական ինստիտուտի կազմում ձեր մյուս ամբարտանյալների կողմից կներկայացվի նման միջնորդություն կոնկրետ անձանց, դատարանը քննարկի եւ համապատասխան որոշում կկայացնի։ Ես չեմ կարող իմանալ, որ բարեկամը երբ ուզում գա կամ ասել օրինակ ձեր երեխայը ձեր տատիկի կամ պապիկի հետ։ Պայմանավորվեցին Դարձյալ իշխանությունները չկարողացան հասկանալ, որ զինվորները իրենց ժողովրդի չեն կտրվում։ Մենք մեր ժողովրդի սիրուս պատրաստական զորացան և դեռ չեն գնալու։ Հանուն այն ժողովրդի։ Նման հակաբարությունը ես որ նայում եմ ընթացքը, ինձ շատ է հիշեցնում մի հայտնի անեկդոտի, ապր երկու ապարանցի խմած շախմատ են խաղում։ Եվ շախմատն ավարտվում է նրանով, որ շախմատի խաղատախտակի վրա Չեգուրաշե մի ֆակտով նայում է։ Բայց 20 տարի իվեր, 20 տարի իվեր հայ ժողովուրդը ես նույնն եմ 20 տարի իվեր։ Ես չեմ չասեմ ողնակությունը, բայց չկա մի բան, որ դժգոհությունից չի առաջացել արդարադատությունը հայ ժողովրդին։ Այսօր ես դուք արտագաղթ եք համարում, ես համարում եմ բռնագաղթ, ցեղասպանություն։ Ես եթե դուք ես ողջին ծանոթ եք, ապա այս ձգքում դնում եք դուք պետք ամեզ դատեի, դատարան կանչեի, որպես ցեղասպանությունը կանխիարգելու փորձի մեջ, որպես արդարության մարդիկ մեջ։ Այդ ժամանակ ժողովուրդը թողած կհասնա, որ մենք դատապարտվում ենք որպես արդարության մարդիկ մեջ։ Ինչպես կարող եք դուք դիտ մարդկանց ամբարտանյալ, շնորհակալություն, որ դուք այդ բառով չդիմեցիք մեր։ Ես շատ կողմից դառնոց զգացած եմ։ Ես տեսնում եմ, որ նաև ձեր դեմքի մտահոգություն կա, որտեղ սա չոքել է յուրաքանչյուրի դուռը, անկախ դեմքի, դիրքի, բաղադրած պաշտոնի, բոլորի դրան դեմն է։ Եվ այս շախմատի վերջաբանը ուշ չի ներշնչում դեմքի սկզբանը։ Մենք չենք կարող, ես երկում եմ ձեր անձի հանդեպ, ձեր իմացության հանդեպ, ես ոչ մի կարող, բայց որ օրենքը պիտի խոսի, արդեն իսկ սկզբանը չի խոսում։ Չի խոսում արդեն թվակապը մյուս բաներ։ Տարի չափ երեք ամիսը մենք ես ոչ էլ դիմել եմ, որ պետք է բանը տեսակցունների հարցով։ Հանուն ասո, ես երտանի տրաժեշտել ես դուրս եմ եկել, ես դուրս եմ եկել հարտանակով հետ կարում։ Եվ ոչ որ, մի ատել պարկված հայացում, իմ կիմ երբեր պարկված հայացում իր տեսակ չկա։ Հիմա է, ես ես ասեղանի կմերնում, բայց ես պարկված մեր դու չեմ գնալ։ Բայց սա բարվելած ձեզ չի։ Ես որ պայքարն է ուզում եք, որ իմ երկի դատավորը, ուր գնա հարգանքով, տեսնի մանուկ, ծեղը նրան ողջունի հարգանքով, այսօր սպարմած է, բոլոր այս արգի դատավարությունները վերջատերը անխտի կարգով ժողովրդի կողմ նողկան անեց, չգիտեմ են վերջը հայ պարձավանքում։ Ես ուղղակի քննեմ, որ դուք սարանի դատվեի, որ մենք ունենային վերջատեսումներ պարձարական դատավոր, որի դեր իշխանությունը վախնա, ապշում իշխանությունը վախնա, և ժողովուրդը հարգել։ Իշխանությունը դա այն չէ, այդ բանա զարպարտները չեն իշխանում։ Իշխանությունը ժողովրդի են անկորդում ան, որը համար, տեխնադյան, գիշեր ու զոր, սովդակ տարա, բայց ես հայրենիքի չի դրում, այս սայր։ Անության բարը։ Երբ անհրաժեշտությունը եղավ, երբ որևէ կասկած ունենա, կարող է ներկայացնել այդ իրավունքը։ Շնորհակալություն, դատարան արձանագրում է, որ դատարանը ինքնապահպանությունն ասելիք ունեն։ Ապստամ բարեկամ Ավետիսյան, ուզում եք։ Այո։ Ուրեմն,
Առաջին, արձանագրում ենք, որ ես կօգտագործեմ Գյումրեցյան դատավարության ձեռագրումը, որովհետև դա ապա մարդկության հայտնի և սպառիչ ձեռագրում է ամբողջական բովանդակության։ Հայաստանի Հանրապետությունը հանցագործները զարգել են պետությունը և պետությունը վերածել է իրենց հանցագործությունների իրականացման գործիքին։ Ըստ այդ, Բացակի վերաբերյալ, ես ոչ մեկին չեմ ասում։ Բայց եկեք, մենք
չեն կարծում։ Ես ոչ մեկին չեմ պաշտպանում։ Ես ասում եմ, որ կան դատավարական փուլեր, քննում եմ սա հասկացել։ Անցնենք դուք երկրի անսահմանափակ ժամանակում։ Բայց այս պահին քննում եմ արձագանքի իրավունքները հենց այս ասենցել անսահմանափակ են, ոչ մի չի կարելի դատավարական։ Եվ մի հատ եմ ձերվտրած նուրած կնիս։ Հնումները երկուս են մահատել են կսկիտից, հայրենիքի հաղթանակը չտեսած, երկուս իրվայր շիգիմակը չեն խաշում։ Հաշվարված են Հայաստանի Հանրապետության Արցախի մարզ քաղաք Ստեփանակերտ։ Բայց փաստացի բնակվել է քաղաք Երևան, Լենինգրադյան 44, բնակարան 11, այդպես է։ Այո, նշանակում եմ թվական հունվարի 28-ին դարպակալվել եմ կալցոր օպերացիայի ժամանակ, սպեցնատիկով բոսական, երկյանքան եմ դարպակալվել, հայտնվել եմ Շուշիի բանտոնը, ադրբեջանական պետության կողմից եմ հետ ներառական եզրակացության, որը վարձել եմ կայի։ Բանտից դուրս եմ երկել, յոթով անգամ եմ հայտնվել բանտում, երբ ոչ մի իստակ ստորագրավ չկան, որ Հարաբաղիչյան նրան, նրան պայմանում կարել է, որ հաջորդ անգամ կալանավորելու դեպքում, ադրբեջան պետության խստագրումներով դեպքի լավելու դեպքում, ես բոլոր հայտելու իրավունք չունեմ։ Անձամբ հրաժարվել եմ Սաֆրովի առաջարկությանը, երրորդ անգամ եմ ձերբակալվել, եւ հետաքրքիրվել եմ, որ սպասնազի ժամանակ դասը բաց թողեք սրան։ Շատ ոչինչ չի հասկանում հայրենապաշտությունի դա։ Այդ խոսքերը պատմում եմ այսօր որպես կտակ ինձ համար, առաջնորդում եմ այդ խոսքերը, որ ազգիցը զատ ոչինչին ընդունելու իրավունք չունի։ Տեղադրական եզրակացությունը ցույց որպես ծածել եք։ Ոչ։ Լավ իշխան։ Այո։ Ես տեղադրական եզրակացությունը ձեզ չի համարում։ Տեսնախինը նախին նրան ասում։ Ես լրիվ համպուշների զենքերի տեխնիկական տվյալներ եմ։ Սկայապ եմ ասել եմ։ Ասել եմ։ Ուշ, եթե համար ենք շտավ մեր դաղադրական եզ ուշակներտիկ է դատանը ձեզ ուղարկիլ, ասենի կանտակրավությամբ, եթե որ ենք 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 հայրենիքը մարջետ, որով տեսակի ազգատավերից։ Սուսուշ կաղը, բայց խոսկա, չէ՞ մի պատիկ քրոզիս կյաչարից թե կաղը։ Եստով մեր կանցիները, որ տեսի գիտիչ են դվանանց։ Համարստան Մանուկյանի պաշտպաններն են Դինես Սարգսյանը, Հրանտ Գևորգյանը, Հարություն Բաղդասարյանը։ Մանուկյան, ասում եք, որ ցի ձեր շահի պաշտպանությունը դատարանում շարունակել իրականացնել նշված պաշտպանությունը։ Պարոն Մակյանի դատավարության ընթացքում նոր բարեկամներ ձեռքբերեցի եւ խոստանում եմ, որ իմ դատավար պաշտպանների հետ նաեւ օտարանական մեթոդում հետակայում եմ շարունակել։ Ես իմ պաշտպանների խիստ եմ սիրում։ Ես ակադարձեմ, որ եթե հաջող դատական նիստին պարոն Ալոմյանը գա
Եվ այս ներկայացված բացարկի վերաբերյալ որևէ բան ունենա ավելելու, նա որևէ իրավական հնարավորությունի զրկված չէ ինքնուրույն բացարկը ներկայացնելու առումով, եւ հանգիստ կարող է այդ, այսպես ասած, միջնորդությունը ներկայացնել, եթե որևէ որ նաեւ հասկանալով, որ մեր յուր գործընկերը